Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախորդ տարվա թավշա հեղափոխությունը իմ պատկերացրած, իմ երազած հեղափոխության մեկնարկն էր իրականում։ Նախորդ տարվա թավշա հեղափոխությունը հող նախապատրաստեց տնտեսական հեղափոխության, մշակութային հեղափոխության, արժեքների հեղափոխության։ Եվ սույն օրենքի նախագիծը ես դիտարկում եմ արժեքների արժեհամակարգերի հեղափոխության համատեքստում։ Անկեղծ ասած, երբեք չէի կարող մտածել, որ ազգային ժողովում որևէ պատգամավոր կգտնվի, որ կկարծի ներողություն եմ խնդրում, փոքրինչ, եթե պաթետիկ կթվամ, բայց որ օրինակ մեր երկրում ավելի լավ տղա կարող է լինել, քան օրինակ Ռոբերտ Աբաջյանը, որ ավելի լավ տղա կարելի է գտնել, քան Արթուր Ալեքսանյանը կամ Հենրիխ Մխիթարյանը, որ ավելի լավ տղաներ կարող են լինել, քան նրանք, այն երիտասարդ գիտնականները, որոնք արժեք են ստեղծում ոչ միայն մեր պետության, այլև միջազգային գիտական շրջանակների համար։ Երբեք մտքովս չեն ասնի, որ կարելի է ավելի լավ տղա համարել նրանց, քան օրինակ Չեքիջյանին ու Մանսուրյանին։ Եվ ես կարծում եմ, որ նախորդ տարվա փոփոխությունները մեզ հնարավորություն են տալիս էլ ավելի մեծ ազդեցություն ունենալ մշակութային հեղափոխություն, արժեքային հեղափոխություն իրականացնելու այս համատեքստում։ Նախադպրոցական տարիքից սկսած երեխան անընդհատ այս ամբիոնից միայն դա պիտի լսի, որպես լավ տղաներ, որպես հերոսներ ու հեղինակություններ, դրանք այն մարդիկ են, որոնք ես մասամբ նշեցի, մարդիկ, որոնք մեծ ներդրում են ունեցել մշակութային, կրթական, գիտական կյանքում, մարդիկ, որոնք այսօր կանգնած են առաջնագծում, ոստիկաններ, որոնք ծառայում են պետությանը և օրենքին, այո, կրկնում եմ, այդ ոստիկանից ավելի լավ տղա ես չեմ կարող գտնել։ Եվ այս երկխոսությունը ես կարծում եմ հատկապես ուրիշ էլ ով, եթե ոչ պարլամենտը, պետք է ունենա հասարակության հետ։ Եվ ես որպես վերջաբան ուզում եմ ասել, որ այո, իսկապես լսելով նաև իմ ընդդիմադիր գործընկերներին, ես որոշակի ինձ համար նաև օրենքի նախագծի որոշ բացեր նկատեցի, բայց ես կարծում եմ, եթե մենք բոլորս ընդհանուր գաղափարական առումով կոնսենսուս ունենք, ապա որևէ խնդիր ու խոչընդոտ չեմ տեսնում նախարարի հետ, համապատասխան հանձնաժողովի հետ նստել, այդ բացերը լրացնել և որպես մեկ մարմին խորհրդարան մեր խոսքը ասել պետության և հասարակությանը։ Ես հավատում եմ մեզ։ Շնորհակալություն։